Ցանկացել եմ այս ֆորումը հրավիրել նախ եւ առաջ կապված քաղաքացիական պայմանագրի 7-րդ համագումարի ժամանակ հնչեցված այդ 4-րդ հանրապետություն սկզբունքի վրա։ Ցավոք սրտի, չգիտեմ, գուցե դուք էլ ինձ պես նկատել եք, որ այնքան խառնի ճաղանջ ժամանակներում ենք ապրում, որ ստիպված ենք պաշտպանելու Հայաստանի Հանրապետության հիմքերն ու սիմվոլները։ Առողջ կլիներ, եթե մենք ստեղ հավաքվեինք, զրուցեինք Հայաստանի Հանրապետության պաշտպանության ձևերի շուրջ, բայց բանից պարզվում է, որ Հայաստանի Հանրապետության սիմվոլների վերաբերյալ ենք մենք հիմա կռիվ տալու, հասկանալու, թե այս աղետալի իրավիճակը որտեղ է գնում։ Իհարկե, եթե այդ նախաձեռնությունը ի հայտ գար ինչ որ մի շարքային քաղաքական ուժի կողմից, այսքան մտահոգություններ մեր մոտ չէր առաջացնի։ Ցավոք սրտի, օրվա իշխանություններն են այդ օրակարգը առաջ քաշում, որը կարող է խնդիր դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Եվ ես առանձնացրել եմ 3 կետ, որոնք որ կարող են նաև դառնալ փաստաթուղթ բոլորիս կողմից վավերացրած։ Նաև ես նախաձեռնության առաջարկ ունեմ, որ բոլորս քննարկենք, արդյոք դրա կարիքը կա։ Ընդ որում ասեմ, այստեղ հավաքված տարբեր կուսակցությունների ղեկավարներ միանգամայն անկաշկանդ են, սա որևէ դաշինքի մասին չի խոսում, սա որևէ նախնական պայմանավորվածությունների մասին չի խոսում, բայց դա չի էլ բացառում, դա չի էլ բացառում։